Անվամփոր եւ որդու եւ Սուրբ Հոգու ամեն։ Երբեմն մարդիկ ասում են ինչ ենք երգում քարոզից առաջ։ Առաջի պատճառը սա է, որ շատ պարզ է, մենք երգը դա փառաբանությունը Աստծուն, մենք օրտնում ենք երգի միջոցով էլ ենք Աստծուն աղոթքանում։ Երկրորդ բանը սա է, մենք աշխարից որ գալիս ենք Աստծո ներկայության մեջ, Երկը շատ լավ միջոց է, որ մենք աշխարից կտրվենք, մեր մտքերը պատրաստենք, կենտրոնանանք Աստծո խոսքը լսելու, մեր սիրտը, մեր միտքը հանդարտացնենք եւ կարողանանք Տիրոջ ներկայությունը վայելել։ Երբեմն այդպես չի ստացվում, ինչ որ ճիշտն ենք ասում, ինձանից էլ սկսած, մենք գալիս ենք քարոզը ավարտվում, որ մեր միտքը ուզում ենք կենտրոնացնենք, տեսանք քարոզը վերջացել է կամ երկում փառաբանում ենք, մենք ամաչում ենք երկենք ասում ենք լավ ինչ երգեմ, ձայն չունեմ կամ իմ երգը ինչ կարևոր է, մենք այստեղ չենք գալիս մեզ ցույց տալու, այլ գալիս ենք որ ամեն մեկս էլ մեր ձայնով ինչքան որ Աստված մեզ շնորհք ա տվել իրան երգի միջոցով էլ պաշտենք, փառաբանենք, մեծարենք։ Տարիներ առաջ մեծ առաջնության ժամանակ, օլիմպիադայի ժամանակ մի անգլիացի աշխարհահռչակ վազող ա լինում։ Երբ որ օլիմպիական խաղերը պետք է մոտենան, հանդիսատեսներից մեկը թղթի վրա մի գրություն փոխանցում է այդ վազողին։ Եվ այս մարդը կարդալով այդ գրությունը ժպտում է եւ դնում է իր գրպանը։ Ամիսներ անց այդ սպորտսմենը, որի անունը Ջոն Լիդլ էր, իմանում է, որ օլիմպիական խաղերի իր վազքի օրը, որ ամբողջ տարին ինքը պատրաստվել է, այդ օրը համընկնում է Կիրակի հետ։ Եվ ինքը ընտրում է, որ չգնա մրցման, այլ այդ օրը Կիրակի օրը ինքը գնա եկեղեցի, ինքը գնա Աստծո ժողովրդի հետ պաշտելու Տիրոջը, Հիսուս Քրիստոսին։ Եվ այդ խոսքերը, որը որ գրել եւ փոխանցել են իրեն, գտնվում է Ատ Հագավորած երկրորդ գլուխ 30-րդ տունը։ Սրա համար Իսրայելի Տեր Աստվածը այսպես է ասում. Իրավ ցնե, ասե, էի որ քո ու քո տունդ ու քո հորդ տունը իմ արչևս հավիտյան պտտվեն, բայց Տերը ասում է. Քավ լիցի, քանզի ես զիս փառավորողները պիտի փառավորեմ ու զիս արհամարողներին պիտի անարգեմ։ Այս մարդը տեսնում է, որ ինքը այդ ձև վարվելով ինքը փառավորում է այդպես Աստծուն, եւ Աստված էլ գալիս է ժամանակը իրան է բարձրացնում։ Տարիներ հետո այս չեմպիոնը դառնում է շատ մեծ միսիոնար, աշխարհահռչակ քարոզիչ եւ այդպես երկրներից մեկում շատ մեծ Տիրոջ երկրավոր փառքից հրաժարվելով ինքը ընտրում է երկնային փառքը։ Սելիներ, այսօր մենք պետք է խոսենք մի բանի մասին, որ կոչվում է զբաղվածություն։ Հետարքիր բան է զբաղված լինելը, զբաղվածությունը։ Երեխան, երբ որ ծնվում է, ծնողներն են զբաղացնում երեխան։ Հետո հենց մի քիչ չափահաս է դառնում, երեխան ինքը իրան զբաղմունք ճարում է, թե լավ, թե վատ, մինչև մարդը մահանալն էլ ինչ որ բանով ուզում է զբաղվի։ Ուզում եմ ընթերցել Աստծո խոսքից Ղուկաս ավետարան 21-րդ գլուխ 34-րդ տնից, սիրելիներ։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Իսկ դուք զգուշացեք ձեր անձերին, չլինի որ սրտերնիդ կերու խումով ու գինովությունով եւ աշխարհային զբաղմունքներով ծանրանա, ու հանկարծակի այն օրը ձեր վրա հասնի։ Վասնզի բոլոր երկրի երեսը բնակողներուն ամենուն վրա որոգայթիմը պես պիտի հասնի։ Ուստի արթուն կեցեք եւ ամեն ատեն աղոտ քարեք, որ այս բոլոր նեղություններեն ազատվեք եւ որդին մարդու առջև կայնելու արժանի լինեք։ Հիսուսը ցերեկները տաճարի մեջ կսորվեսներ, իսկ գիշերը կերլեր ձիթենյաց ըսված լեռը կկենար։ Բոլոր ժողովուրդը առավոտ կանուխ իրեն կերթային տաճարը իր խոսքերը լսելու համար։ Ամեն։ Զգուշացում տալով մարդկանց ասում է. Զգուշ եղեք, որ ձեր սրտերը կերու խումով, գինովությունով եւ աշխարհային զբաղմունքներով չտարվեն։ Այսօր մենք ուզենք, չուզենք, մենք ինչ որ բաներով զբաղվում ենք, բայց այսօրվա մեր նպատակն է տեսնենք, թե
մենք ինչ զբաղմունքներ ունենք այսօր մեր առօրյա կյանքի մեջ, ինչերով պետքա զբաղվենք, ինչերով պետքա չզբաղվենք, ինչ զբաղմունքների մեջ պետքա հավասարակշռություն պահենք, եւ արդյոք ամեն զբաղմունքն է ինձ վայել օրինավոր կամ կարելի թե ոչ, սիրելիներ. Առաջի բանը, որ մենք տեսնում ենք, մեծ ամասամբ չար զբաղմունքները գալիս են սատանայից. Սատանան չի ուզում, որ քրիստոնյաները կամ առհասարակ աշխարհի մարդիկ հանդարտություն խաղաղություն ունենան. Եվ ամենամեծ բանը զբաղվածության, որ այսօր մենք տեսնում ենք, Աստծո խոսքի մեջ հիշում եք անառակ որդու վիճակը. Ինքը եկավ, իր հորից ունեցվածքը պահանջեց, հասանելիքը, եւ ինչ արեց? Գնաց այդ ունեցվածքը վերցրած աշխարհը վայելելու. Իր մոտ շատ ընկերներ կային, իր փողերը դեռ չէր վերջացել, ինքը լավ շրջապատի տեր մարդ էր համարվում, բայց երբ որ ունեցվածքը քչացավ, վատնեց, կերավ, մսխեց այդ ամեն ինչը, տեսնում ենք, որ ինքը մի ծանր վիճակում հայտնվեց. Ասում է, այդ ամեն ինչը, երբ որ ինքը վայելեց եւ հանկարծ ինքը նստելով, մի պա առանձնանալով, ասում է, ինքն իրեն գալով ասեց, ինչի եմ ես նստել ես ցեխերի մեջ, ես խոզերի կերակուր անգամ չեն թողում ուտեմ, ինչի եմ ես տեղ նստել, վեր կենամ, գնամ հորս տուն, ասեմ, հայր, մեղանչեցի քո եւ երկնքի առջև. Ուրեմն տեսնում ենք, որ մեր կյանքի մեջ շատ կարևոր է հոգևոր կյանքի մեջ երբեմն դադարներ տալը, մտածելը, ինքներս մեզ գալը. Եվ սատանայի ամբողջ զորությունը սրանում է, որ թե քրիստոնյաներին եւ թե աշխարհի մարդկությանը ինքը միշտ զբաղված պահի, սիրելիներ. Եվ այս զբաղվածությունն է, որ առաջացնում է մարդկանց մեջ մի իրավիճակ, խլելով ժամանակը, խլելով իրանց բոլոր միջոցները, մարդը իր ուժերը, իր նպատակները, նպատակամղվածությունը ծախսում է լրիվ այլ ճանապարհների վրա. Վերջերս ուսանողներից մեկի հետ էի խոսում, եւ իրան հարց տվեցի, ասեցի, քուր ջան, ես ուր ես կորել, չկաս, չես գալիս, բավականին երկար ժամանակ է, ասեց, գիտես Լևոն եղբայր, այնքան զբաղված եմ, որ ժամանակ չունեմ. Ամենաշատ զբաղվածը, որ նայում ենք, ուսանողները շատ հեշտ կարողանում են ասեմ, շատ զբաղված եմ, ինչի, որովհետև այդ զբաղվածության արդյունքում իրանք թե մտավոր են զբաղված եւ թե ֆիզիկապես, եւ այդ զբաղմունքները վերջ չունի, սիրելիներ. Մարդը ինչքան զբաղվում է, այդ զբաղմունքին վերջ չկա։ Երբեմն կանանց հետ, որ զրուցում ես, կանայք գերադասում են պետական շենքում ապրեն, քան սեփական, որ հարցնում ես ինչու, ասում ես սեփական տան մեջ միշտ գործ կա, զբաղվելու բան կա, իսկ պետական տունը լավ է, տունդ մի անգամ կմաքրես, հանգիստ կնստես, այտենց չի, սիրելիներ։ Մանավանդ գյուղերում, ես որ պատանի այդպես գյուղ էին գնում, քաղաքից գյուղ էին գնում, ամեն մեկը իր գործը ուներ, իր պարտականությունը ուներ, ես էլ իբր հանգստացող տուրիստ, այսպես ասած, գնում էի, վայելում էի հանգիստը, բայց շատ կարճ էր տևում։ Ասում են, տղա ջան, քեզ հաշ չենք տա, եթե դու էլ չաշխատես, ես ինչա, չիմանաս քո քաղաքն է։ Իմ տատին, պապին, հորեղբայրս, եղբայրներս, ամեն մեկը իրանց գործը ունեին, օրը չբացված, ամեն մեկը գիտեր իր անելիքը։ Նույնը տան մեջ ամեն մեկը գիտեր իր պարտականությունը եւ զբաղվում էին այդ բաներով, ինչը որ իրանք պետք է անային։ Եվ այսպես տեսնում ենք, որ այս զբաղմունքներին վերջ չկա, սիրելիներ։ Եվ սատանայի ուզածը սա է, որ մենք անընդհատ զբաղված լինենք եւ կարողանանք այդ զբաղվածության մեջ ժամանակ չտրամադրել Աստծուն, եւ այդ զբաղվածության մեջ ինքներս հայացք չգցենք մեր ներսը։ Երկրորդ բանը, սիրելիներ, տեսնում ենք, որ այսօր ամբողջ աշխարհն է զբաղված։ Այսօր, որ հարցնես մի մարդու, ասի, եղբայր, պարապ եմ, գործ չունեմ, բայց հավատացեք, պարապ չէ, պարապություն ինքը ուրիշ բաներով է լցնում։ Տեսեք, այստեղ պապիները հավաքվում են, թվում է, թե գործ չունեն, թոշակառու, չէ, բայց իրանք իրանց զբաղմունք են ճարել։ Աշխատում են զբաղվեն, որ իրանց ներսի դատարկությունը լցվի։ Նույնը երիտասարդներն են, նույնը ծերերը։ Մենք մեր կյանքում ինչով ասես չենք զբաղվում, մտածելով, որ եթե սա էլ անեմ, այս գործն էլ ունենամ, այս բանին էլ հասնեմ, կարծես թե բավականության զգացում կունենամ, երբեք այդպես չի լինում։ Մինչև մենք ճիշտ զբաղմունքով չզբաղվենք, մենք ինչով էլ զբաղվենք, սիրելիներ, ունայնություն ա լինելու, դատարկություն ա լինելու, որը քիչ հետո միասին կկարդան։ Աստված, երբ որ ստեղծեց այս տիեզերքը,
Առաջագործությունը, երբ որ նայում ենք, տեսնում ենք 6 օր Տերը աշխատեց եւ 7-րդ օրը ասում է հանգստացավ։ Աստված չի հոգնում։ Բայց տեսնում ենք գրվածը Աստված հանգստացավ, ինչու՞։ Մեր համար օրինակ լինելով Հիսուսը մեզ հետարքիր խորհուրդ է տալիս, ասում է մարդը չի կարա շատ օրերի բեռ կրի, շատ օրերի դժվարություն կրի, մեկ օրվա հոգսը բավական է մեզ։ Մենք պետք է ամեն օր ձգտենք Աստծով ապրել, բայց երբ որ շաբաթը վերջանում է, գոնե մենք ունենանք հանգստի օր, հանգստի ժամ։ Այսօր տեսեք, ամբողջ աշխարհի մեջ զբաղվածությունը այնքան շատ է, որ երիտասարդները ինչ են անում, մի քանի տեղ, որ գնում եմ երբեմն առևտուր անելու այդ սուպերմարկետներում, այսքան ջահել աղջիկները աթոռ չունեն նստելու, ամբողջ օրը 24 ժամ իրանք ոտքի վրա պետք է կանգնեն, հաց ուտելը տևում ընդամենը 10-10 րոպե կամ 7 րոպե, սուրճ խմելը 1-ից 1.5 րոպե, պիտի վայրկյանական խմի, բազի նորից կանգնի այդ տեղը, որ աշխատի։ Մի տանջալից վիճակ, մարդը ամիսներով աշխատում է եւ արձակուրդի մի օր չունի, հանգստի մեկ օր չկա։ Շատերի հետ ենք զրուցել, հավատացեք, այն մարդիկ, ովքեր ամեն օր վազում են փողի հետևից, չէ՞, ամեն օր մտածում են աշխատանք, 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 մենք տեսնում ենք, որ այդ աշխատանքը լինում է, բայց տանջանքը այնքան շատ է, հետո ինքը միանգամից անգնում։ Շատ երիտասարդներ մի քանի տարի հետո կզգան իրանց մարմինների տկարացումը, որ այդքան իրանք հիմա գնում են այդ զոհողություններին, գնում են այդ փոխզիջմանը իրանց ջահելության հաշվին։ Մենք ստրուկ չենք, սիրելիներ, Աստված մեզ մի սո արյուն է ստեղծել, որը կարիք ունի հանգստի։ Եթե մենք չհանգստանանք, մենք չենք կարա լավ ձևով ծառայենք Աստծուն։ Տեսեք, զբաղվածությունը այնքան շատ է, որ չարի ինչ արես, տեսա հեռուստացույցի ալիքները չի բավականացնում, 1000 հատ ալիք ստեղծեց, որ ամբողջ գիշեր զբաղվեն, եւ այսօր խեղճ ուսանողները գիտեք ինչ վիճակի մեջ են, նաեւ մեզանից շատերը։ Մինչև գիշերվա 2-3-ը չեն քնում, հետո առավոտ աչքերը տրորելով վազում են, որ գնան դասի։ Մենք զբաղված ենք։ Մենք զբաղվում ենք անպետք բաներով շատ անգամ։ Եվ այդ զբաղվածությունները խլում են մեր ժամանակը, խլում են մեր նպատակամղվածությունը, խլում են մեր բոլոր միջոցները, որ մենք կարող ենք տալ այդ ամեն ինչը Աստծուն։ Շատ անգամ մարդիկ մեզ մեղադրում են, ասում են, ինչ կարիք կա գնում եք Աստծո հետ հանդիպման։ Մարդկանց թվում է, թե տիրոջ ներկայության մեջ գալը, Լևոն եղբայրը, Վարդան եղբայրը, այսինչ մարդիկ զբաղված չեն, իրանք գործ ունեն, քրիստոնյա մարդիկ են, գործ ունեն, պարապությունից գալիս են Աստծուն պաշտել։ Հավատացեք, չգիտեմ ձեզ այդ հարցը տվել են, թե չէ, մեզ շատ անգամ մեղադրում են, ասում են, դե դուք բանուգործ չունեք, դուք որ իմ նման ծանրաբեռնված լինես, դու էլ չես կարա գնաս եկեղեցի, չես կարա պաշտես Աստծուն։ Բայց հավատացեք, Աստված մեր ժամանակը նաև մեր ձեռքն է տվել։ Ես չգիտեմ ձեր մոտ ոնց է, իմ մոտ այս վերջերս մի ծանր ճգնաժամ եղավ աշխատանքի որոշ բանի հետ կապված, ամեն բան ես ցանկացա կատարեմ, որ իմ պաշտանմունքի օրերը, որ ես նվիրելու եմ Աստծուն, պետքա ծառայեմ Աստծուն, այդ օրերը ոչ մի բան չգա դրանց տեղը չգրավի։ Երբ որ մենք այս ձևով մտածենք, Աստված ամեն բան կդասավորի, սիրելիներ։ Հիշում եք Իսրայելին, երբ որ Իսրայելը Մովսեսը եկավ, ասեց, «Բաս թող իմ ժողովուրդը, որ գնա Աստծուն պաշտի»։ Փարավոն ինչ ասում։ Ասում է, «Սրանք անբան ծույլ մարդիկ են։ Սրանք չեն ուզում աշխատեն, լուծը ավելի շատացրեք»։ Չեն ուզում աշխատեն, դրա համար են ասում գնանք Աստծուն պաշտենք։ Անհավատ մարդկանց թվում է, թե Աստծուն պաշտելը պարապ գործերի մինիստրությամբ զբաղվող մարդկանց գործը։ Աշխարի վրա նախագահի կոչումից սկսած հավաքարարի, չէ՞, այսօր ամենավերջի գործը ենթադրենք մաքրությունն ու հավաքարությունն է։ Ամենամեծ գործը, սիրելիներ, որ մարդը տրված Աստծո կողմից մարդուն այդ կոչումը, սա տիրոջը պաշտելն է։ Տիրոջը պաշտել հոգով ու ճշմարտությամբ։ Երբեք ոչ մի բան պետքա թույլ չտանք իմ ու Աստծո մեջտեղ ինչ որ զբաղվածություն մտնի։ Չորրորդ բանը, որ ցավոք սրտի մեծ է այսօր մեր մեջ, մենք ամեն բանից առաջ Աստծուն նախապատվություն չենք տալիս։ Մենք բաներ ենք մեր կյանքի մեջ անում, զբաղվածություններ ունենք, որ նախասիրությունները ավելի են գերադասում, քանց Աստծուն պաշտելու այդ ընթացքը։ Մի օր եղբայրներից մեկը մեր տարեց քույրերին ասեց,
հարաբերությունները ոնց է, այնքան դժվար եմ, այնքան զբաղված եմ, չեմ կարում աղոթքիս կյանքը եւ այդ մյուս բաները զբաղվեմ Աստծով, ասեց Աստված չանի չարը քիթը խոթի այդ հարաբերության մեջ։ Երբեմն մենք այնքան ենք զբաղված լինում սիրելիներ, որ մոռանում ենք, որ մենք կարիք ունենք Աստծուն ժամանակ տրամադրելու։ Որն է այդ Աստծուն ժամանակ տրամադրելու առաջնությունը, նախապատվությունը, երեք բան սիրելիներ։ Երեք բան, որ Աստված ցանկացած քրիստոնյայից պահանջում է. Առաջինը՝ աղոթք, երկրորդը՝ Աստծո խոսքի ընթերցանություն, երրորդը՝ սուրբ կյանք ապրելը։ Սա դու կարաս խարոզիչ չլնես, դու կարաս չգիտեմ Աստծո պարգևներ, շնորներ չունենաս, բայց դու որպես քրիստոնյա, սա մեր ամենատարական առաջի դասարանի, հա, ատառն է, եթե մենք չենք հարատևում այս բանի մեջ, մեզ չի կարա Աստված հետագայում օրհնի։ Հետարքիր խոսքեր եմ դուրս գրել, ուզում եմ ընթերցեմ։ Մի գրքի մեջից կարդացի, ասում է առաջինը, քիչ աղոթքը և քիչ ընթերցանությունը հոգու համար մահ է։ Քիչ աղոթքը, քիչ ընթերցանությունը հոգու համար մահ է։ Երկրորդ, շատ ընթերցանությունը, քիչ աղոթքը կյանքի տկարացում է։ Ուրեմն մենք կարանք շատ ինչ անենք, շատ ընթերցենք, ամեն օր կարդանք Աստծո խոսքը, բայց քիչ աղոթենք, ինչ կլինի, մեր կյանքը տկար կլինի։ Ինչու քիչ հետո կիմանանք։ Երրորդը ասում է, շատ աղոթելը, բայց քիչ ընթերցելը, շատ կյանք է տալիս, բայց քիչ ամրություն։ Մարդիկ կան այսօր կարող է միշտ աղոթք են անում, բայց Աստծո խոսքի մեջ շատ խեղճ են, Աստծո խոսքը լավ չգիտեն, և շատ փորձություններ սատանան հենց այդ կողմից է իրանց բերում, և իրանք քանի որ Աստծո խոսքը լավ չեն կարդում, չեն իմանում, այդ կողմից էլ ընկնում են փորձության մեջ։ Եվ չորրորդը, որը ամենակարևորը պետք է լինի մեր կյանքում, սա է սիրելիներ, խոսքի բավարար ընթերցումը և լիարժեք աղոթքը առողջ ու հզոր կյանք է հաղորդում հավատացյալին։ Ուրեմն, կարծես երկու ոտքեր լինի, Աստծո խոսքը և ինչը, աղոթքը, զուգահեռ քայլելը։ Ես միշտ ձեռքի օրինակն եմ բերում, սիրելիներ, ձեռքի օրինակը, որ շատ տպավորիչ է լինում մարդկանց։ Մի օր մեկին տվեցի Աստծո խոսքը, ասեցի, հլը բռնի ես Աստվածաշունչը, ոնց կբռնես։ Ինքը հենց այսենց էլ բռնեց։ Ասի, ինչի դու սենց չես բռնում Աստծո խոսքը, ինչի չգիտեմ սենց չես բռնում։ Ասես, դե չի լինի, կնգնի։ Ասի, այո։ Ասի, դե հիմա լսի, առաջին մատը պայմանական, հա, վերցնենք, սա Աստծո խոսքը լսելն է։ Ասում է, հավատը որտեղից է առաջանում, լսելուց, լսելն էլ Աստծո խոսքից։ Ուրեմն առաջի քայլը, որ մենք անում ենք, լսում ենք Աստծո խոսքը, որովհետև ես էլ անաստված տղա է, երբեք Աստվածաշունչ չէի կարդացել, բայց օրերից մի օր եղբայրներից մեկը եկավ ու ինձ խոսեց Աստծո խոսքը, ես լսեցի, և Աստված կպավ իմ սրտին, և ես ցանկություն հայտնեցի ինչ անելու, կարդալու։ Ուրեմն երկրորդ մատը ինչն է, կարդալ Աստծո խոսքը։ Երրորդ մատը սերտել Աստծո խոսքը, սերտել։ Գիտեք ինչ է նշանակում սերտել, այսինքն փորձես ամեն օր հասկանաս, կարդաս, ուսումնասիրես, ինքնուրույն չէ, հա, եկեղեցու ընկալմամբ հասկանաս ինչ է գրված այնտեղ։ Չորրորդ մատը որն է, ինչ եք մտածում։ Հիշել Աստծո խոսքը, հիշել։ Եթե ես ինչքան էլ լսեմ, ինչքան էլ կարդամ, ինչքան էլ սերտեմ, բայց չհիշեմ Աստծո խոսքը, ինչ կլինի, անզոր է, իզուր է։ Պահը կգա, որ ուզենամ հիշեմ, ճիշտ ասում է Սուրբ Հոգի Աստվածը հիշացնում է, բայց ինչը հիշացնի, երբ որ Լևոնը իր միտքը զբաղված է ուրիշ բաներով, ոչ թե Աստծո խոսքի հիշելով։ Եվ այս չորս մատն էլ անզոր կլինի, Աստվածաշունչը կընկնի, եթե չլինի որ մատը, բութը։ Բութ մատը Աստծո խոսքի կիրառումն է, գործնական կյանքի մեջ ապրելը։ Ուզում եք աստվածաբան եղեք, ուզում եք ամենալավ բան իմացեք Աստծո խոսքից, անգիր իմացեք, եթե ձեր կենցաղային կյանքի մեջ Աստծո խոսքը չի գործացում, տարական մարունքների մեջ, ասում է, միևնույն է, դուք ծավ տվող ծնծղայի պես եք, և միևնույն է, մեր կյանքի մեջ օրհնություն չի լինի։ Կարող է դու խոսես մեկ օրհնվի քո խոսքից, բայց Աստծո խոսքն էլ քեզ ասում, ինչ օգուտ քեզ ամբողջ աշխարհը շահես, բայց հոգիդ կորցնես։
Ուրեմն ժողովող գիրքը հետարքիր մի բան է ասում, սիրելիներ։ Ժողովող գիրք առաջի գլուխ 13-րդ տնից։ Իմ սիրտս երկնքի տակ բոլոր եղածները իմաստությամբ փնտրելու ու քննելու տվեցի։ Աստված այս չար զբաղմունքը մարդկանց որդիներին տվեց, որպեսզի նրանցով զբաղվեն։ Արևին տակ բոլոր գործած գործերը տեսա եւ ահա ամենքն էլ ունայնություն ու հոգին տանջանք են։ Եվ 26-րդ տունը կարդանք։ Քանզի Աստված իր առջև հաճելի եղող մարդուն իմաստություն, գիտություն եւ ուրախություն է տալիս, բայց մեղավորներին զբաղում կտա, որպեսի անիկա ստացված քավակի ու դիզի, որպեսի Աստծո առջև հաճելի եղողին տա։ Սա էլ ունայնություն ու հոգի տանջանք է։ Ուրեմն ժողովող գրքի հեղինակը հետարքիր է ասում։ Առաջի հայացքից, երբ որ կարդում ենք, մեզ թվում է, թե Աստված ասում է տալիս այս չար զբաղմունքը, պետք զբաղմունքը, պետք չէ այսպես հասկանանք։ Ինչու՞, որովհետև Հակոբոս առաքյալը, եթե մենք Աստծո խոսքը չիմանանք, մենք կարդանք միայն այդ տեղը եւ ասենք, տես, ուրեմն ամեն զբաղվածություն փաստորեն այդ չար զբաղմունքները Աստված է տալիս, մենք կսխալվենք։ Գիտեք ինչի, հակառակ դեպքում մենք որ մեղք ենք գործում, չէ՞, ասենք Աստված այդ չար զբաղմունքը դրել իմ մեջ, մեղք եմ գործում, թող Աստված չդատի։ Ոչ, այդպես չի, սիրելիներ։ Ապա ինչ է ասում Հակոբոս առաքյալը 13-րդ տան մեջ։ Չլինի թե մեկը, որ փորձության մեջ է, ասի, Աստուց եմ փորձվում, որովհետև Աստված չար բաներով չի փորձվում, ոչ էլ ինքը մեկին կփորձը։ Ուրեմն Աստված չար բաներով ոչ մեկին չի փորձում, տեսնում ենք Հակոբոս առաքյալը ասում է, բայց մի տեղ էլ կարդում ենք, որ ասում է Աստված չար զբաղմունք տվեց այս մարդկանց որդիներին։ Մենք պետք է հասկանանք հետևյալը. Աստված այս ինչ որ ստեղծել, արարել, ամեն ինչ բարի է, սիրելիներ։ Աստված ուզում է, որ ես աշխատեմ իմ ընտանիքի հոգսը կրեմ։ Աստված ուզում է, որ ես կարողանամ ջանք թափել առօրյա հոգսերի մեջ, կենցաղի մեջ, ընտանիքի մեջ, հարևանների հետ շփվելու մեջ, հա, աշխատանքը շատ լավ է։ Ասում է, ով ծույլ գնա մրջունին նայ։ Մեզ թվում է, երբեմն մարդիկ մեզ տարիներ առաջ զեր էին առնում, ասում են, հա, հույսը դրել ես Աստծո վրա, մի աշխատի, Աստված էլ քեզ կպահի, հա, ձեռքերը ծալես, նստես, երկնքից հաց կընկնի, այո, որ պետ լինի, երկնքից հաց կտա Աստված։ Բայց շատ կարևոր է, որ մենք աշխատենք, մենք ծույլիկությամբ չզբաղվենք, մենք էլ ձգտենք, աշխատանք մանգանք եւ այդ հաջողությունը Աստված կտա։ Այս խոսքերը, սիրելիներ, մենք պետք է հասկանանք հետեւյալ կերպ, որ երբ որ մենք Աստծո տված այս բարիքը, այս ամեն բաները, զբաղմունքը ինքը ինչ տվել է մեզ, ես իրա փառքի անվան համար չեմ օգտագործում, բարի նպատակներով չեմ շարժվում, այդ ամեն ինչի ին վրա չարիք է լինում։ Տեսեք այսօր խմիչքը, չէ՞, որ օգտագործում են դեղորայքի մեջ կամ ինչ-որ մի բան, հա, բայց շատ մարդիկ վերցրած այդ չարաշահում են։ Հիմա ասենք Աստված վատն է, որ խաղող է ստեղծել, որ մարդիկը տենց գինի ունենան խաղողից, դեղորայք ունենան եւ այլն։ Տեսեք, մարդու մեղքը, մարդու մեջի մեղքը իր չար ցանկությունը տանում է իրան այս բաների, սիրելիներ։ Ինչ պետք է անենք այսօր մենք որպես քրիստոնյա, սիրելիներ։ Մենք պետք է ձգտենք մեր կյանքի մեջ զբաղմունքները բերել հավասարակշռության։ Չլինի թե գնանք ծայրահեղության, այնքան աշխարհի հոգսերով, գործերով զբաղվեն, որ տիրոջը ժամանակ չտա։ Լինի դա ուսանող, լինի աշխատող ծնող, լինի երեխա, ով ուզում ենք լինենք, սիրելիներ։ Եթե եկել է Տերունի օրը, ինչի՞ ես չեմ գնում եկեղեցի, ինչի՞ ես չեմ գնում Աստծուն պաշտելու։ Սա լուրջ հարց է, ամբողջ շաբաթ աշխատի։ Եղբայրներից մեկը վերադարձավ, շատ ծանր վիճակի մեջ է, ասում եմ, ի՞նչ ա պատահել, եղբայր։ Չեմ հասկանում, ինձ ասում ա, խառնա մեջս, փոթորիկ ա մեջս։ Ասի պատճառները, եղբայր, գալիս ա դեռ այն կողմից, մենք տարիներ Աստծուն ժամանակ չենք տալիս, մենք տարիներով թողնում ենք մեր միտքի ինչի մասին ասես մտածի, բայց ոչ Աստծո խոսքի մասին։ Մենք տարիներ մեր կյանքին տիրություն չենք անում։ Հիշում եք, միշտ կրկնել ենք, փոքր երեխայի համար ծնողն է դաստիարակում իր երեխային, բայց երբ որ երեխան մեծանում է, կոչվում է ինքնադաստիարակություն, ինքնազարգացում։ Մեր ազգը տարիներով ինքնազարգացում չի անում, չի ապրում,
մենք նույն սխալը անընդհատ կրկնող մարդիկ ենք դառնում, նույնը քրիստոնյաներս։ Եվ հավատացեք, Աստված, երբ որ ասում է այդ պահին գնա աղոթի կարդա, ես ինչ որ բաներ ասում եմ, չէ, ես կինոն էլ նայեմ, ես սերիալն էլ վերջանա, նոր աղոթքի ժամը սկսվում է։ Պետք չէ այսպես լինի։ Մենք ժամ չդնենք Սուրբ Հոգու վրա։ Աստված կարողա քեզ մի րոպե ասի աղոթես, Աստված կարողա քեզ ասի մի ժամ աղոթես։ Դարձյալ կրկնում եմ, ծայրահեղությունների մեջ չընկնենք, սիրելիներ։ Ուրեմն զբաղվածություններ էլ կան, որ առհասարակ քրիստոնյաների համար վայել չի սա։ Վայել չի այդ ձևով զբաղմունքներ ճարել մեզ։ Մարդիկ կան, գնում են այնպիսի տեղեր են աշխատում, որտեղ մեղքը անպակաս է, որ հաստատ գիտի մեղքի մեջ կընկնի, եւ ընտրությունը այդ մարդումն է։ Ինքը կամ պետքա գնա, եթե Աստված չի ասում իրան գնա, գնում մտնում այդտեղ, ախտոտվում է, կեղտոտվում է եւ ասում է՝ «Վայ, ես ինչ եղավ հետս»։ Իհարկե կլինի, որովհետև առանց Աստծո ասելու մենք գնում ենք Ռուսաստան, առանց Աստծուն հարցնելու մենք գնում ենք մեր ուզած աշխատանքն ենք ճարում։ Խոսքս վերաբերվում է քրիստոնյաներին, ովքեր ամեն բանի մեջ Աստծուն են հարցնում, բայց որտեղ հարցը գալիս է աղջիկ ընտրելու հարցում, գործ ընտրելու հարցում, Աստված այդտեղ գործ ունի։ Աստված գիտի մեր սրտի ամեն մի նուրբ անկյունները, մեր խնդրանքները, մեր դժգոհությունները, ամեն ինչ գիտի։ Մենք Աստծուց ոչինչ չթաքցնենք, անկեղծ լինենք իրա հետ։ Եվ անկեղծ լինելը մեզ կտանի քայլ-քայլ լուսավորության։ Մեր մեջի խավարը կանհետանա, կսկսի լույսը ծագել, սիրելիներ։ Աստծո լույսը, որ խավարը հալեսնում եւ խավարը իջի կա դարձնում։ Վերջի բանը, որ շատ կարեւոր է, կուզեմ որ հիշենք, մեզանից ամեն մեկը որպես հայ առաքելական եկեղեցու զավակներ, որ մենք մկրտվեցինք, ընկնվեցինք, մենք շատ մի կարևոր ուխտի մեջ մտանք Աստծո հետ։ Աստծո հետ զբաղվելու մի ուխտի մեջ, որովհետև այդ ուխտը կախված էր ուներ 4 պայման։ Աստված մեզ մկրտվելով մենք արդարանում ենք, մենք սրբվում ենք մեղքերից, ազատվում ենք դևերից եւ 4-րդ բանը ասում է. «Հիմա դու պետքա ծառայես ինձ»։ Դու պետքա ծառայես Աստծուն։ Մեր հոգևոր կյանքը կիսատ պռատա, որովհետև սիրելիներ, մենք չենք ծառայում շատ անգամ Աստծուն։ Ծառայություն մի հասկացեք միայն, որ պետք է Աստծո խոսքը վերցնեք, վազեք այսինչ գյուղը, գնաք Զորովից հարևանին խոսակ։ Ծառայել Աստծուն նշանակում է ձեր ապրած կյանքով, որտեղ որ Աստված քեզ դրել է, դու տեղ ճիշտ աղ ու լույս լինես։ Քո վարմունքով, քո խոսքով, քո վերաբերմունքով։ Սա է ամենամեծ ծառայությունը։ Մնացած բաները Աստված է անելու։ Մեր տարեց եղբայրները ասում են, մի օր հարցրեցինք, ասինք, ո՞նց կարելի է, բա որ ճիշտ քարոզենք, ո՞նց ճիշտ քարոզենք։ Ասաց, երբ որ դու ապրես ավետարանը, ավտոմատ կքարոզվի։ Հիսուսի ամբողջ զբաղվածությունը հոգևոր զբաղվածություն էր։ Ինքը ամեն ժամանակ փնտրում էր Աստծո կամքը։ Հիսուսին հիմա կարող ասենք, ինքը Աստված է, դե բնականաբար, այո, Հիսուսը և կատարյալ Աստված էր, և կատարյալ մարդ, մարմնով հայտնված։ Եվ ասում է, ինձ նմանող եղեք, ուրեմն մենք կարանք Հիսուսին նմանվենք։ Ինչպես, երբ որ խնդրենք իրա թագավորությունը գա մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող մեզ զորացնի, օգնի, որ մենք կարողանանք այս աշխարհի մեջ ընտրել ամեն զբաղվածություն ինձ օրինավորը, եթե իմ կյանքը ծանրաբեռնված է, ժամանակ չունեմ Հիսուսին տրամադրելու, ինչքան էլ սիրուն եմ, ինչքան էլ հարուստ եմ, աղքատ եմ, գործս այսօր լավ է, գործս վատ է, ով ուզում ենք լինենք, միևնույն է, օրհնություն չենք վայելի։ Շատերը օրհնությունը համարում են այն, երբ որ իրանք անհոգ են, հիվանդություն չունեն, տկարություն չունեն, նեղություն չունեն, ասում են օրհնությունը Աստված օրհնում է, ոչ։ Կարաս դու այդ ամեն ինչը ունենաս, բայց Աստծո օրհնությունը չունենաս, եթե դու Աստծո այդ ժամանակ չես հասկացնում։ Եթե քո համար միևնույն է քո հավիտենական կյանքը դու որտեղ կլինես, իմացի դու ճիշտ ճանապարհի վրա ես։ Այսօրվանից մենք պետք է ընտրենք կյանքը, որպեսզի ապրենք, սիրելիներ։ Տերը թող մեր ընտրության մեջ, մեր զբաղմունքների մեջ մեզ միտք իմաստություն հանճարտ է, մենք կարողանանք ճիշտ ճանապարհով ընթանալ, որովհետև աշխարհի ամենազբաղված մարդկանցից մեկը Սողոմոն իմաստունն էր, բայց ինքը ասում էր, միևնույն է, այդ ամեն ինչը ունայնություն ունայնությանց է, եթե մենք չենք ճանաչում Աստծուն, եթե մենք ճիշտ հաղորդակցության մեջ չենք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի հետ։ Տերը թող օրհնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։